Ես երկարտարին էր աշխատելով իրավապահ համակարգում և երբևէ այսպիսի բան չեմ տեսել, որ մարդու մեղսակելվող արարքը, որը վաղեմության ժամկետ ընդամենը մի քանի ամիս հետո, ընդամենը 2-3 ամիս հետո լրանում է, մարդուն կալանքի տակ պահեն։ Բազմիցս ասել ենք, այս երկրի, այս իրավապահ մարմինների, այս իշխանությունների համար կալանքը ոչ թե խափանման միջոց է, այլ պատիժ։ Հիմա Գրիգորի Խաչատրյանին պատժում են իր սպայական արժանապատիվ վարկագից ունենալու համար։ Պատժում են, որ ինքը երկրի սահմանները ամուր է պահել։ Պատժվում է, որովհետև ինքը հետ չկանգնեց այն գործողություններից, որ ժամանակին 41 գեներալներ և գնդապետներ, դեռևս 21 թվականի փետրվարի 25-ին արձանագրել էին և հրապարակել, որ այս իշխանությունները ազգակործան են և երկիրը տանում են կործանման։ Այս արժանապատվությունը պահելու պայմաններում է, որ Գրիգորի Խաչատրյանին պահելու է։ Տեսեք, մեր փաստաբանը շատ ճիշտ նկարագրեց, որ նույնիսկ վաղեմության ժամկետը լրանում է, պետքերի պահում են կալանքի տակ։ Եթե նույնիսկ այն իրավիճակը լիներ, որ վաղեմության ժամկետ ընդունենք, կատարված առարկի լրանար, ասենք 25 թվականի մայիսին, համոզված եղեք, որ այս իշխանությունները Գրիգորի Խաչատրյանին պահելու են կալանքի տակ, մինչև 25 թվականի մայիսը։ Այստեղ մենք գործում ենք ոչ թե իրավական համակարգի, այլ պարզապես ուղղված կոնկրետ գործողությունների։ Այս իշխանությունները, որպեսզի իրենց հետագա դավաճանական քաղաքականությունը իրականացնեն, ոչնչացնում են, կազմակերպում են ամբողջությամբ բանակը և արժանապատիվ սպանելին պահում ճաղլի ետևում։ Մենք վախենում են նման անձանցից, հետևաբար այս վարկելիսն են դրսևորում։ Հիմա Գրիգորի Խաչատրովին մերսակերվող առաքի մասին ասվեց, այսպիսի խայտարակ, պերիմիցիվ, իրավապան պետ չի լինել հասկանալու համար, որ այսպիսի փաստական հանգամանքներ, որոնք եթե այդպիսին կան, նման քրեականքով չէր կարող հասնել դատարը։ Մի պահակ ասում է, որ իրեն հանգուցյալն ասել է, որ այս տարածքը գնել է Գրիգորի Խաչատրովը, իբրև թե իրեն կերոջ անունով։ Սրանման իրավապան պետ չի լինել, որ հասկանար, որ Գրիգորի Խաչատրովը բարձրապես քաղաքական պատվերի պայմաններում է գտնվում կարանքի տակ։